Արիերեք օդուկ դիտում եք հորիզոներտական թողարկումը։ Վարչապետ Փաշինյանը աշխատանքային այցով Ռուսաստանի Դաշնությունում է, կառավարության ղեկավարը Սանկտ Պետերբուրգում, մասնակցում է ԱՊՀ ղեկավարների ոչ պաշտոնական հանդիպմանը։ Սանկտ Պետերբուրգում ընթացող անկախ պետությունների համագործակցության ոչ պաշտոնական գագաթնաժողովը նախաձեռնել է Ռուսաստանի նախագահ Պուտինը։ Միջոցառման ժամանակ երկրների առաջնորդները ամփոփել են 2021 թվականի արդյունքները, կարծիքներ փոխանակել ընդհանուր խնդիրների լուծման շուրջ, քննարկել են կազմակերպության երկրների համագործակցության արդյունավետության բարձրացման և սոցիալ-տնտեսական զարգացման հետագա միջոցառումները։ Իր ելույթում Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը 30 տարի առաջ ԱՊՀ-ի ստեղծումը արդարացված քայլ է անվանել։ Նշենք, որ գագաթաժողովին մասնակցում են Հայաստանի, Բելարուսի, Ղազախստանի, Ղրղստանի, Տաջիկստանի, Թուրքմենստանի, Ուզբեկստանի, Ադրբեջանի ղեկավարները։ Հանդիպմանը ներկա է նաև Ղազախստանի առաջին նախագահ Նուրսուլթան Նազարբաևը։ Արցախի մարդու իրավունքների պաշտպան Գեղամ Ստեփանյանը հայտնում է, որ միավորված ազգերի կազմակերպությունում որպես պաշտոնական փաստաթուղթ տարածվել է Ադրբեջանի կողմից գերեվարված հայ զինծառայողների և քաղաքացիական անձանց կեղծ մեղադրանքների վրա հիմնված հետապնդումների և դատավարությունների վերաբերյալ Արցախի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպանի զեկույցը։ Ինչ արդյունքներ է գրանցել կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը անցնող տարվա աշխատանքները, հանձնաժողովը ամփոփել է մամուլի ասուլիսումը։ Ընթացիկ տարվա ընթացքում իրականացրել ենք մոտավորապես 170 պաշտոնատար անձանց գույքային դրության ստուգումներ, այս թիվը ներառում է պաշտոնատար անձանց և նրանց ընտանիքի անդամների բոլոր տարիների ներկայացված մոտ 2000 ավելի քան 2500 հայտարարագրերի ուսումնասիրությունը։ Եթե նախկինում հայտարարագրման պարտավորություն ունեին 15,000 և ավել բնակչություն ունեցող համայնքների ղեկավարները, այժմ այդպիսի պարտավորություն են մինչև 15,000 բնակչություն ունեցող համայնքների ղեկավարները, նրանց տեղակալները, համայնքապետարանի աշխատակազմի քարտուղարները, 15,000 և ավելի բնակչություն ունեցող համայնքների ավականո անդամները, դատավորի օգնականները և այլը, հայտարարագրած կանխիկ գումարների մասին, հա։ 2020 թվականի տարեվերջի դրությամբ, օրինակ 15 միլիոն և ավել ՀՀ դրամ կամ այլ արժույթով դրան համարժեք դրամ հայտարարագրած պաշտոնատար անձանց թիվը մոտ 1000 է, հա, այսինքն մոտ 1000 անձ, ընդ որում խոսքը պաշտոնատար անձանց կամ նրանց ընտանիքի անդամների մասին է։ 50 միլիոն դրամ շեմը գերազանցող կանխիկ գումար հայտարարել է մոտ 235 անձ և 100 միլիոնից ավել մոտ 70 անձ, պաշտոնատար անձ կամ նրանց ընտանիքի անդամ մոտ 70 անձ հայտարարել է ավելի քան 100 միլիոն դրամ։ Հայաստանի Հանրապետությունում ներկայումս որպես տարբեր տեսակի պաշտոններ զբաղեցնող անձ հայտարարտու են 9000 սուբյեկտներ։ Նախկինի համեմատությամբ այս թիվը առնվազն 3 անգամ մեծացել է, իսկ ընտանիքի անդամների համադրությամբ արդեն դա կազմում ավելի քան 35000, այսինքն պաշտոն զբաղեցնող և նրանց այդ համատեղ բնակվող ընտանիքի անդամ հանդիսացող անձանց մասնակցությամբ ևս վերջիներից գույքի եկամուտների ծախսերի, արդեն նաև փաստացի տիրապետվող տնօրինվող գույքի վերաբերյալ հանձնաժողովը ստանում է տեղեկատվություն, ըստ որում տեղեկատվությունը ստացվում է տարվա վերջ, ընթացիկ և տարվա վերջում առկա մնացորդների մասով և դրանց համադրելության արդյունքում է, որ որպես կանխարգելման գործառույթ հանձնաժողովը հնարավորություն ունի տեսնելու գույքի եկամուտների և ծախսերի շարժը այնպես, որ դրանց հետ կապված ցանկացած օրինականության առանջությամբ կասկած առաջացնող հանգամանք դառնա արդեն քննություն պահանջող գործընթաց։ Եվ այս տեսանկյունից նշվեց թիվը, ասեմ, որ 21 թվականին հայտարարագրերի կոնկրետ տարբեր պաշտոններ զբաղեցնող ընդ որում թիվը ծածկել կամ վերաբերվել է և գործադիր, և օրենսդիր, և դատական իշխանության տարբեր մակարդակներում գործող պաշտոնատար անձանց և նրանց ընտանիքի անդամներին, այդ թվում նաև համայնքային իշխանության ներկայացուցիչներին։ Սյունիքի մարզի ընդհանուր հիրավասության դատարանը մերժել է Գորիսի համայնքի ղեկավար Արուշ Արուշանյանին 30 միլիոն դրամ գրավի դիմաց ազատ արձակելու մասին պաշտպանների միջնորդությունը։ Գորիսի համայնքապետը կմնա կալանավորված։
Երևանի ավականին այսօր արտահերթ նիստ է գումարել քաղաքապետը տեղեկացրել է, որ Հայկ Մարությանը, Պավել Մազմանյանը, Լիլիթ Պիլոյանը, Ռուբեն Հայրապետյանը ավականու անդամի լիազորությունները դադարեցնելու մասին դիմում են ներկայացրել։ Իսկ Վահե Ավագյանը դիմում է ներկայացրել Միքայել Խմբակցունից դուրս գալու մասին, նա կշարունակի իր պաշտականությունները կատարել որպես ավականու անդամ։ Ավելի վաղ ավականու անդամի լիազորություններից հրաժարված Գրիգոր Երիցյանին փոխարինի Միսակ Սարգսյանը, Գայանե Վարդանյանի մանդատը տրվել է ընտրական ցուցակի հաջորդ համարին Գառնիկ Վարդանյանին։ Հրաչյա Սարգսյանի առաջարկով քաղաքապետի առաջին տեղակալը նշանակվել Միքայել Խմբակցության քարտուղար Լևոն Հովանիսյանը։ Ավականին ընդունել է 2022 թվականի Երևանի բյուջեն, որի քննարկման ընթացքում քաղաքապետը անդրադարձել է մայրաքաղաքի տրանսպորտային խնդրի լուծմանը։ Արդեն ասական զարգացման բանկի վարկային միջոցների հաշվին, որ պետության կողմից պատվիրակված լիազորությունները դրա շրջանակներում ունենք երկու նախագիծ, մի նախագիծ դա Շիրակ փողոցի հարակից տարածքում նոր ավտոպարկի կառուցումն է, և մեկը մեր գործող ջրվեժում գտնվող ավտոպարկի կառուցումն է, որպեսզի կարողանանք համայնքի ենթակայության տակ ավտոբուսները պատշաճ սպասարկում իրականացնենք։ Ընդհանուր կոնսեպտը տրանսպորտի բարեփոխման դրանդրված են տրամաբանության մեջ, որ մի մասը համայնքն է սպասարկելու, մի մասը տալու ենք մասնավորին, մասնավորին տալու համար պետք է նոր չափորոշներ մշակվի, ընդհանուր կոնսեպտը պատրաստ է, թե ինչ ուղղությամբ պետք է գնանք, դա տրանսպորտի մասին օրենքում փոփոխություններ պետք է իրականացվի, պետք է ունենանք նաև պայմանագիր, որի շրջանակներում մենք օպերատորներին, ովքեր որ այդ ծառայությունը համայնքին տրամադրելու են, համապատասխան կիլոմետրի համար վճարենք գումար։ Պարոն Ներսյան նշած, եթե ճիշտ եմ հասկանում, նշեց, որ այն փոփոխությունները, որոնք նախատեսում էինք, որ ոչ միայն այս 6-6 մետրանոց գազելները, այլ նաև 8-6 մետրանոց ավտոբուսները, հա, փոքր դասի ավտոբուսները, իրանք համարվում, իրանք ամբողջությամբ կոնցեպտ այնպիսին լիներ, որ քաղաքացիները, վարորդը ընդհանրապես կապ չունենա գումարի հետ, այլ միայն վարի ավտոբուսները, իսկ գումարները վճարվեն քաղաքացի կողմից կամ մետաղադրամի ընդունման սարքի միջոցով կամ անկախի քարտային քարտի տարբեր ձևերով վճարում իրականացնելու։ Այդ մյուս մասը մրցույթը հայտարարվել էր, ունենք երկու կազմակերպություն, այդ երկու կազմակերպություններից մեկը, որպես այդպիսին կարելի ասել, որ հաղթող է ճանաչվել, պայմանագիր ուղարկել էինք ուսումնասիրության, տարբեր հարցադրումներ կա, կարծում եմ միշտ տարեվերջ կհանդիպեմ, կհասկանանք, տեսնենք արդյոք իրատեսական է այդ կազմակերպության կողմից այդ միջոցառումները իրականացնելու, եթե պայմանագիրը ստորագրվի ու հավաստիացում ստանանք, որ դա այդպես է, ապա ենթադրվում է, որ այդ կազմակերպությունը 3 ամսվա ընթացքում արդեն պիլոտային պետք է ապահովի անկախիկ վճարման այդ համակարգը։ Իհարկե, մեր համար շատ ավելի լավ է, որ միայն անկախիկով լինի, քանի որ այդ մետաղադրամի ընդունման հետ կապված տարբեր տեխնիկական խնդիրներ կան, հա, դա ինկասացիա իրականացվում, տանում են, բերում են, ու մի խոսքով տարբեր տեխնիկական խնդիրներ կա, և վերահսկողության տեսակետից մեր համար բավականին լավ է։ Բացի այդ, վարորդները արդեն ստանում են աշխատավարձ, և եթե նախկինում ունեին նվազագույն աշխատավարձ, ապա հիմա նվազագույն աշխատավարձից մի քանի անգամ ավելի բարձր է, որից գոյանում է եկամտահարկ, և այդ եկամտահարկը արդեն վճարվում է պետական բյուջե, և դրանով հանդերձ մենք ունենում ենք պատշաճ ծառայություններ։ Ճիշտ եմ հասկանում, դա նկատի ունեիք։ Բելարուսում հրապարակվել է երկրի սահմանադրության փոփոխությունների նոր նախագիծը, փաստաթղթի համաձայն Ալեքսանդր Լուկաշենկոն կարող է ևս 2 անգամ առաջադրվել և ընտրվել նախագահ, իսկ Բելարուսում ռուսերենը կմնա 2 պետական լեզուներից մեկը։ Նաև զգալիորեն ընդլայնվում են նախագահի և անվտանգության խորհրդի լիազորությունները, այսպես նախագահը խռովությունների և տարերային աղետների դեպքում իրավունք է ստանում միանձնյա արտակարգ դրություն հաստատել։ Ընդդիմությունը կարծում է, որ փոփոխությունները ոչ մի կերպ չեն փոխի կյանքը երկրում։ Ինքը Լուկաշենկոն ավելի վաղ հայտարարել էր, որ անձամբ է գրել նոր նախագիծը։ Սահմանադրական փոփոխությունները հանրակվեն Բելարուսում նախատեսված է 2022 թվականի փետրվարին։
Աշխարհի մի շարք երկրներում այս տարի եւս համանորյա եւ սուրբ ծննդյան տոները կանցնեն կարանտինային խիստ պայմաններում։ Պատճառը կորոնավիրուսի օմիկրոն շտամի արագ տարածումն է, այն արդեն հայտնաբերվել է աշխարհի ավելի քան 110 երկրում։ Հունաստանի իշխանությունները խստացնում են կարանտինային սահմանափակումները։ Երկրում նոր բռնկումը զսպելու համար հունվարի 3-ից 16-ը կգործեն հավելյալ միջոցառումներ, որոնք կվերաբերեն հիմնականում գիշերային ժամանցի հաստատություններին։ Բարերն ու ռեստորանները կփակվեն կեսգիշերին, իսկ մեկ սեղանի շուրջ այցելուների առավելագույն թիվը չպետք է գերազանցի 6-ը։ Կառավարությունը բնակիչներին կպարտավորեցնի բարձր մակարդակի պաշտպանության դիմակներ կրել սուպերմարկետներում, հանրային տրանսպորտում։ Կսահմանափակվի մարզական միջոցառումների այցելուների թիվը։ Բացի այդ, կչեղարկվեն ամանորյա տնակատարությունները։ Կորոնավիրուսի օմիկրոն շտամի տարածմամբ սանիտարական միջոցառումները խստացնում են Գերմանիայում։ Երկրի բազմաթիվ շրջաններում փակվել են մարզասրահները, լողավազանները, կինոթատրոնները և գիշերային ակումբները։ Մարզական միջոցառումները այսու հետ կանցկացվեն առանց հանդիսատեսի։ Երկրորդ տարին անընդմեջ չեղարկվել են նաև ամանորյա հրավարությունները։ Դիմակրելու պահանջը շարունակում է պարտադիր մնալ խանութներում, հասարակական տրանսպորտում։ Դանիան խստացնում է իր սահմանները հատելու կանոնները։ Այսուհետ երկիր մուտք գործող բոլոր մարդիկ պետք է ներկայացնեն կորոնավիրուսի թեստի բացասական պատասխան, անկախ նրանից պատվաստված են թե ոչ։ Կանոններն ուժի մեջ կլինեն առնվազն 3 շաբաթ։ Վերջին օրերին Դանիան հակառեկորդներ է գրանցել վարակվածության մակարդակով։ Սահմանափակումների նոր փաթեթն է ուժի մեջ մտել Ավստրիայում։ Այստեղ ռեստորանները պետք է փակվեն երեկոյան ժամը 22-ին։ Խստացվել են նաև երկիր մուտքի կանոնները զբոսաշրջիկների համար։ Չնայած կորոնավիրուսի արագ տարածմանը, Անգլիայում ընդհակառակը որոշել են միջև ամանոր նոր սահմանափակումներ չմտցնել։ Մեծ Բրիտանիայի վարչապետ Բորիս Ջոնսոնը հայտարարել է, որ գիշերային ակումբները, դիսկոտեկները և ռեստորանները կարող են աշխատել սովորականի պես։ Միևնույն ժամանակ Շոտլանդիայում, Ուելսում և Հյուզիսային Իռլանդիայում ներդրվել են խիստ սահմանափակումներ։ Իսկ աշխարհում այս պահին կա COVID-19-ի ավելի քան 25 միլիոն ակտիվ վարակակիր։ Մինչ օրս արձանագրվել է կորոնավիրուսի 281 միլիոն դեպք։ Վիրուսից մահվան դեպքերը գերազանցել են 5.425.000-ը։ Վարակը հաղթահարել է 251 միլիոն մարդ։ Անահիտ Հակոբյան, Հորիզոն։ Հայաստանում երեկ հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 109 նոր դեպք, ինչը կազմել է թեստավորվածների 1.6%-ը, գրանցվել է 7 մահվան դեպք, որից մեկ այլ հիվանդության պատճառով։ Հաստացի հիվանդների թիվը շարունակում է նվազել, այժմ 4157 է։ Այսօր ժամը 13:50-ի սահմաններում ոստիկանությունի չտափակումության կայան հաղորդում է ստացվել, որ Գյումրիի կենտրոնական Բագրատունյաց բուրակի դիմաց գտնվող հագուստի խանութի մոտ կնոջ դի է հայտնաբերվել կոկորդի շրջանում կտրած վնասվածքով։ Շիրակի մարզի դատախազ Գուրգեն Գրիգորյանի փոխանցմամբ սպանվածը 1958 թվականին ծնված Անահիտ Իսկանդարյանն ով հագուստի խանութի սեփականատերն է։ Կատարվել են հնչական գործողություններ, պարզելու թե ինչ հանգամանքներում է տեղի ունեցել սպանությունը։ Այսքանը մեր հաջորդ թողարկումը ժամը 20-ին է։
Շանթ Գյումրի հեռուստաընկերության եթերին կարող եք հետևել ցանցային օպերատորների հետևյալ կապուղիներով. Ռոստելեկոմ 905-րդ ալիքով, Դելտա Տելեկոմ 48-րդ ալիքով, Տելեմաքս 2-րդ կամ 3-րդ ալիքներով, Օպտիկոմ 905-րդ ալիքով, Արփինետ 18-րդ ալիքով, Շիրակ Տելեկոմ 2-րդ ալիքով։